Jerky kazat, pete unena gazda, je vies, je vdu. Hor mankutzean piti, argeritz baito glini erru. Bye.
Եմ ողջունում օրտեցեք տեր հայ հիմա լսեմ աստված օրհնի երեխեք ջան մենք շատ ուրախ ենք ձեր ներկայությունը մեզ շատ ուրախացնում է հետևաբար մենք հնարավորություն ունենք միասին հայր մեր աղոթքով աղոթելու եւ խնդրելու աստծուն որ ամեն մեկի սրտի ցանկությունը գալիք տարի իրականություն դառնա Հիմա խնդրեմ ձերքերը ձեռնամաց եւ միասին հայր մեր աղոթքով աղոթենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ եկինս ես, սուրբ երիցի անունքո, եկեցե արքայությունքո, երիցին կամքո, որպես եկինս երեցի, ըսաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, Եվ թողում ես պարտիս մեր, որպես եմ մեկ թողունք մեր ոչ պարտապանած, Եմ մի կամիրս մեզ իմ հորդություն, այլ պրկյաս ես իշկահել, Սիկո երկարություն և զորություն և տար կավիկյանը։ Ես գործս ձերած մեր ոտ ուղի գարայի մեզ տեր, Եվ ես գործս ձերած մեր ոտ հաջողյա մեզ, ամեն։ Հիմա սիրելի ներկաներ մենք այստեղ մեզ առաջարկ կա այստեղ նկարվելու միասին ես համաձայն եմ այդ առաջարկին իսկ դուք այո հիմա խնդրեմ նկարվենք եւ
jingle bells swing and jingle bells ring, snowing and blowing up bushels of fun. Now the jingle hop has begun. Jingle bell, jingle bell, jingle bell rock. Jingle bells chime in jingle bell time, dancing and prancing in jingle bell square. In the frosty air. Ove etmesi arkadaşlar. Ungılısın. Lütfen. Este meslek yerekhaneyiz. Ove uzun arkadaşlar. Artar, Azni. Elami. Okeren arkadaşlar kulteri testi. İme arkadaşlar derim ya diyeten gülüm bu gerecik bir saçım. Yedin atik. İme yedin gülüm. Ne? Yedin. Yedin. Yedin gülüm. Mekan. Me. Yedin. Yeah, good. Jingle bell chiming, jingle bell time, snowing and blowing, a bushels of fun. Now the jingle hop has begun. Sireli popel. Men. Stonakal en gerekunca. Şart çarış stonakal. Korkun en zor. Nelka yekesler, yev yekelek mezulah hatsleru. Եվ սուպլիկո լուսանուրի ջեգեցու հավատան կոքևոր նության անգամները ուզում են ծապահանել ձեզ ձեր ներկայության համար։ Շատ ստորակարություն է ապրում։ Եվ նաև սիրելի փոքրեր, մենք մեր կյանքում ապոտքը պակասը երեխեք ջան։ Եվ մենք շատ կյաղում ենք։ Եվ սրտով հոգով կիապոխենք, որպեսզի մեր կյանքը ավելի խաղաղ լինի, որպեսզի ձեր կյանքը ավելի երջանիկ լինի, որպեսզի ձեր կյանքը ավելի ուղղ ունակ և ապահով լինի։ Եվ մենք ավելի շատ պիտի հավատանք Աստծուն, որի համար մենք էստեղ հացվել ենք, ես հավատում եմ, և մենք հավատում ենք։ Եթե ամեն մեկիս հավատքը միանա մեկս մյուսի հավատքին, մենք ավելի զորավոր կլինենք, ավելի ուժեղ կլինենք և ավելի ամուր կլինենք։ Համաձայն եք։ Այո։ Համաձայն եք։ Հիմա դուք ձեր հոգիները շատ մաքուր են։ Մեկս հնարավորություն երեխեք ջան, ուզում եք օգտագործել ձեր մաքուր հոգիների հետ միասին աղոթելու Աստծուն։ Մեր երկրի, մեր եկեղեցու, մեր հայրենիքի և ձեզանից ամեն մեկի համար։ Հիմա խնդրեմ միասին երեխեք ջան, հայր մեր աղոթով ևս մեկ անգամ աղոթ կատարեք, ձեռքերը ձեր նմանց։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հեշինս ես, Սուրբ Երիցի անունքով, Եկեսցե արքայի ձունքով, Երիցին կամքով, որպես հերկինս և հերկրին, ըսաց մեր հանապազով, տուր մեզ այսօր, և փող մեզ սպատիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտապանած, և մի կանիրս մեզ իր խորտություն, այլ կրկյազ մեզ իչարել, զիկոյ արկայություն և զորություն և պարկ հարիկյանս, ամեն։ Սիրելի փոքրեր, ձեզ դպրոցում մեզ էլ դպրոցական տարիներում ես հարցը շատ է ուղղվել, թե ինչ եք ուզում դառնալ դուք, կամ ինչ մասնագիտություն եք ուզում ընտրել, օրինակ դու ինչ կպատասխանեք։ Բժշկուհի։ Սպորտսմեն։ Իսկ դու։ Բժշկի։ Դու։ Նկարչու։ Դու։ Ծրագրավոր։ Իսկ դու։ Ֆուտբոլիստ։ Դու։ Կարատեիստ։ Ապրես։ Հիմա տեսեք երեխեք, երբ որ դուք ես պատասխանները տալիս եք, չէ՞, հիմա ես մի երեք հարց։ Ձիոր։ Ապրես։
Մեկտամալին բոլոր ցանկությունը արտահայտում է։ Բայց միշտ նույն պատասխանն է հնչում, չէ՞ կարևոր չի ինչ կդառնաք, կարևորը ինչ դառնաք, ինչ ասում 11-ը, կարևորը մարդ դառնաք, չէ՞։ Ուրեմն այսօր այս աշխարհում, երեխեք ջան, ոչ մի բանի դիֆիցիտ չկա, ոչ մի բանի պակաս չկա, մարդու պակաս կա։ Ով սիրտ ունի, հոգի ունի, հավատք ունի, սեր ունի, եթե հավատքը, սերը, այդպիսի արժեքները մեր կյանքում շատ լինեն, մեր հայրենիքը ավելի լավ կլինի, չէ՞, մեր ծնողները մեզ հետ կլինեն, մարդ չի մահանա, մարդ չի զոհվի, և նաև ես կարծում եմ, որ համավարակ չի լինի, ուրեմն մենք մեր երկրում մարդու պատասխան, և մենք աղոթք ենք կատարում երեխեք ջան, որ դուք լավ մարդ դառնաք, լավ բժիշկ, լավ զինվորական, լավ երաժիշտ, լավ կամատեիստ, ինչպես մեր փոքրը ասաց, և այսօր մենք եկել ենք որոշում կայացնելու, որ մենք պիտի հավատքով լինենք լավ մարդ, մեր երկրին, մեր հայրենիքին պետքական մարդիկ, և ծառայենք Աստծու փառքին։ Հիմա փոքրերս այստեղ տոնածառ լինելու, մենք վերևում ամեն մեկս փակցնելու ենք, թե մենք հավատում ենք Աստծուն և հավատում ենք ինչ կարևոր արժեքների, որը մարդու արժեքն է։ Եվ ինչ մենք այդ գործընթացը կսկսենք, մեզ մի շատ լավ հյուր ունենք, Արտյոմ Մարկոսյանին կարծեմ բոլորը ճանաչում են։ Շատ հայրենիք սիրով, ազգ սիրով, եկեղեցի սիրով և ձեզ սիրով շատ լավ նման։ Կարծում եմ հիմա ժպիտները տեսնեմ ձեզ, որ Արտյոմ ունեն ձեզ, թե կարծում ձեզ ժպիտում են ձեզ։ Ձեզ ողջունում եմ ձեզ, սիրելի փոքրե, մեզ է հրաստանողներ և հարազատներ, և ես ամբողջ հոգով, սրտով ուզում եմ մեր բոլորս այս հողակապատության նախ եկեք բարձր ծափահար, բոլորս, այսօր շատ կարևոր է, այսօր շատ երեցի բոլորը, նախ մեր այդ, ես անչափ շնորհակալ եմ ինձ այս մարդին ընձեռելու համար, ես հնարավորությունը տալու համար, որ հենց այսօր, հենց այս մարդկանց առջև այս մի երկու սրտիս խոսքը ասելու համար, շատ շնորհակալ եմ ինձ այդ պատիվ ընձեռելու համար, ցանկանում եմ ձեզ այս նոր տարեմատին սիրելի փոքր, սիրելի մեծ է, նրանց հարազատներ, ամենալավն ու բարին, ամենակարևորը առողջություն, ոգեպես հանգիստ լինեն, ոգեպես հանգստություն, այսօր շատ կարևոր օր է, և դուք այս ձևորը սկսելու եք շատ կարևոր մի երևույթից, ես այսօր ուզում եմ որպես երևույթ դիտել, և Գրիգոր Ծով, Գրիգոր Լուսավոր, Լուսավոր եկեղեցու հավատան հոգևոր գիտությունը հենց այդպես է որոշել է կազմակերպել, բնականաբար Տեր Հակոբի առաջնորդության և գլխավորությամբ, այսօր դուք դիտելու եք շատ հայրենասիրական Օլիմպիակոս, Օլիմպիակոս այդ Օլիմպիկոսը, Օլիմպիկոս ֆիլմը, որը շատ կարևոր է, և ընդհանրապես ինչն է ցանկությունը, դուք դեռ այն տարիքում եք, որ նոր ձևավորվում է ձեր ցուցակերպը, շատ կարևոր է ազգային, շատ կարևոր, շատ կարևոր է ազգային եկեղեցին, շատ կարևոր է եկեղեցու և հավատքի ընկալումը, հենց այս տարեկից դուք պետք է ազգանաք, որ որքան էլ աշխարհը զարգանա, որքան էլ ավելանան տեխնոլոգիաները, բայց ամենակարևորը ազգայինն է և հավատքը, շատ դա է արատը, դա է մեզ պահելու որպես ազգ, դրա համար այս նոր դարաշրջին ես ցանկանում եմ ձեզ ամենալավն բան, եղեք առողջ, ամուր, երջանիկ, վայելեք միմյանց, սիրով լցրեք ձեր հոգին, և մինչև եկեղեցի դինանը եկեղեցի ազգները հիշում է, չէ որ ամեն մարդու առաջինը եկեղեցի այստեղ է և այստեղ, Աստված պետք է ապրել մեր մտքում և մեր սրտում, ուրեմն Աստված մեզ է, բոլորիս է, և տեր Հակոբյան շատ շնորհակալ եմ այս օրը կազմակերպելու համար, և ինձ այս երկու բառը ասելու հնարավորություն, շնորհակալ եմ բոլոր գալիք մատանին, ամենալավն ու բարին ձեզ սիրելի։ Հիմա սիրելի փոքր, մենք հավատում ենք, որ այդ պիտի մեր բարեմաբարներով և ցանկություններով ամբողջացնենք և զարգանենք այս տոնածառը։ Հիմա կուտրեմ առաջինը այդպես իրավունք են տվել, բա
պարտականություն, հանձնարարություն են տվել որպես երկրպագծ։ Այստեղ ինչ է գրված։ Միասին հավատում ենք։ Միասին հավատում ենք։ Մեկ անգամ եւ վերջ։ Հավատում ենք։ Ապրեք։ Ես հավատում եմ Աստծուն, ես հավատում եմ մեր ժողովրդին եւ մեր երկրին, ես հավատում եմ, որ խաղաղություն կունենա երեխեք ջան, եւ հավատում եմ, որ մեր երկիրը զարգացում կունենա, ես հավատում եմ, որ մեր երկիրը կզորեղանա, ես հավատում եմ, որ Աստծո ներկայությունը մշտական ներկայություն կդառնա մեր երկրում։ Ես հավատում եմ, որ մեր ժողովուրդը ավելի հավատավոր եւ հայրենասեր կդառնա։ Եվ ես հավատում եմ, որ բոլոր ձեր ամեն մեկի ցանկությունը իրականություն կդառնա։ Եվ ես հավատում եմ իմ աղոթքներին, ձեր աղոթքներին, աղոթում եմ ձեզ համար եւ խնդրում եմ աղոթել մեր հայրենիքի եւ մեր երկրի համար։ Ձեր բոլորի անունից դուք ինձ տալիս եք իրավունք, որ ձեր բոլորի անունից ես այս հաստատումը թաքցրել եմ տոնածակին։ Տալիս եք եք այո շնորհակալություն։ Հիմա ես խնդրում եմ հերթով երեխաներ ջան, չեղել եք, մենք շատ ունենք, բոլորը պիտի գտնեք ձեր մահթանքները, թաքցնեք տոնածակին, մոտենում եք, մենք ձեզ տալիս ենք մեր աղջիկները, օգնականները, եւ դուք կթաքցնեք, լավ, առանց հրելու, գեղեցիկ, փակցնում ենք, դրանից հետո կմտնենք սրահ, որպեսի մուլտֆիլմը դիտենք, դրանից հետո տերայինը ձեզ համար նվերներ է պատրաստել, դա։ Ծափարենք, մենք ծափարում ենք։ Հիմա երեխեք ջան, ձեզ փոխանցեն, դուք հերթով կմոտենաք, մեկ-մեկ եւ ամեն մեկը փակցնենք, զարդարենք ձեր ցանկությամբ այս տոնածակը։ Երեխեք ջան, ովքեր փակցում են կողմոտենալ դեպի իմ ձախ կողմը, որպեսզի այնտեղ ձեզ հյուրասիրություն կատարվի և մտնեք մուլտֆիլմի դիտումի։ Աջ կողմով, այս կողմով երեխեք, ովքեր փակցում են